Պատերազմի 20-րդ օրը հարվածի տակ է հայտնվել Մարտադաշտից հեռու գտնվող Լվովը, Ուկրաինայի արևմուտքում Լեհաստանի սահմանակից։ Այս քաղաքում 4 հրթիռ է ընկել օդանավակայանի մոտ ավիացիոն վերանորոգման գործարանի տարածքում, կա 1 վիրավոր։ Ուկրաինան ռուսական ուժերին մեղադրում է նաև Կիևն ու Խարկովը հերթական անգամ արկակոծելու համար, հայտնում երկու զոհի մասին։ Դոնեցկի ղեկավարներն էլ ուկրաինական բանակին մեղադրում են քաղաքը նորից հրթիռակոծելու համար, հաղորդում 4 զոհի մասին։ Միացյալ Նահանգներն ու Մեծ Բրիտանիան պնդում են, որ ռուսական ուժերն այս շաբաթ աննշան առաջընթաց են ունեցել։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունից հայտնում են վերջին զարգացումները։ Մարիուպոլում մարտերը տեղափոխվել են քաղաքի կենտրոն, Դոնեցկի ուժերը լիակատար հսկողություն են հաստատել Մարիուպոլի օդանավակայանի նկատմամբ։ Մարիուպոլում Դոնեցկի ժողովրդական հանրապետության ստորաբաժանումները Ռուսաստանի զինված ուժերի աջակցությամբ սեղմում են շրջափակման օղակը և մարտեր մղում ազգայնականների դեմ քաղաքի կենտրոնում։ Լուգանսկի ժողովրդական հանրապետության զորախումբը ռուս զինվորականների կրակային աջակցությամբ ազատագրել է հանրապետության տարածքի ավելի քան 90%-ը։ Դիվանագիտական ճակատում Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցի հետ հեռախոսազրույցում ասել է, թե Կիևն ամենքեր փորձում է հետաձգել բանակցությունները, առաջ քաշելով նոր ավելի աննիրատեսական առաջարկներ։ Կիևից էլ հայտարարում են, որ նախագահ Վլադիմիր Զելենսկին պատրաստ է Պուտինի հետ հանդիպել թեկուզ վաղը։ Իսկ մինչ պատերազմը շարունակվում է, եվրոպացի ներկա ու նախկին քաղաքական գործիչներ դիմել են Նոբելյան կոմիտեին, Ուկրաինայի ժողովրդին և նախագահ Վլադիմիր Զելենսկին խաղաղության Նոբելյան մրցանակի հավակնորդ դարձնելու խնդրանքով։ Տեղնացուների առաջադրման ժամկետն արդեն ավարտվել է։ Մարինե Մելիքսեթյան, Երկիրն Այսօր։